Շատ շնորհակալություն, շնորհակալ եմ պարոն դեսպան, ողջունում եմ ձեզ, հարգելի մասնակիցներ, ողջունում ենք ձեզ։ Ես կցանկանայի որպես ներածություն ընդգծել համագործակցությունը մեր երկու վերլուծական կենտրոնների միջև, Կովկասյան ինստիտուտի և մեր վերլուծական կենտրոնների միջև, մենք կարելի ասել մի փոքր մտավոր կենտրոնների ընտանիք ենք, որը շրջապատում է ուղղակիորեն Սևծովյան տարածաշրջանը։ Եվ Հայաստանը կարելի ասել հենց մեջտեղում է Սևծովի և Կասպյան ծովի տարածքում ընկած հատվածում, բայց մենք մտավոր առումով նույն ընտանիքին ենք պատկանում։ Այսօրվա իմ ելույթի հիմունքներից մեկը ես կուզեի բացատրել։ Ես պետք է ասեմ, որ ի շնորհիվ պարոն Իսկանդարյանի, Կովկասի ինստիտուտի տնօրենի, մենք այժմ համամասնակից ենք մի նախագծի, որը այսօր սկիզբ է դնում մտավոր վերլուծությունների և որպես արդյունք տալու է մեզ մի շարք հոդվածներ, որտեղ մենք փորձելու ենք պատկերացնել, ցույց տալ տարածաշրջանի պատկերը։ Երբ ինձ հրավիրեցին մասնակցելու այս պրոյեկտում, հրավիրեց պարոն Իսկանդարյանը, մենք փորձեցինք արևմտյան տեսակետ այստեղ ներբերել, հաշվի առնելով այն, որ Ռումինիան ԵՄ երկիր է, ՆԱՏՕ-ի անդամ է և կարելի ասել արևմտյան ափերից է Սևծովին։ Ես մտածում էի այն մասին, թե ինչպես և ինչով սկսեմ ընդհանուր հայտարարը գտնելը նմանատիպ թեմայում և մտածեցի, որ այս թեմային կարելի է մոտենալ տարբեր տեսանկյուններից։ Կարճաժամկետ կտրվածքով և ավելի հեռանկարային պատկերը մտապահելով։ Եվ ես դիտարկեցի այդ ամենը ժամանակի կտրվածքով և եկա հետևյալ հետևությանը, որ ոչինչ հենց այնպես չի լինում։ Այսօր, ինչպես պրոֆեսոր Բայևը նշեց իր խոսքում, մենք ապրում ենք աշխարհաքաղաքական վերադասավորումների ժամանակներում և ես ուզում էի խոսել աշխարհաքաղաքական դասավորվածքից, բայց մտածեցի, որ եթե մենք մեր համատեքստում փորձենք հասկանալ մեզ, ինքներս մեզ, ապա դա կարևոր կլինի, որովհետև յուրաքանչյուր երկիր այս աշխարհի մասնիկն է և ինչպես պրոֆեսոր Բայևը նշեց, Ռուսաստանը այսպես ասած գնում է իր սեփական ճակատագրով, որը տևել է այսքան հարյուրամյակներ և ի վերջո սա այն շարունակությունն է, որը ունեցել են ռուս-եվրոպական հարաբերությունները դարեր շարունակ։ Բայց եկեք ինքներս մեր մասին հարց տանք, երկրների մասին, որոնք երկար ժամանակ ձգտել են վերհաստատելու, հասկանալու իրենց էությունը և փորձել են կառուցել այդ իրենց ինքնության պրոյեկտը։ Ես կուզեի առաջարկել մեզ գնալ ետ 19-րդ դար, երբ սկիզբ առան մարդկային էվոլյուցիայի, ազգերի և պետությունների էվոլյուցիայի շատ գաղափարներ։ Այստեղ ընդհանուր հայտարարը այն է, որ առաջին գլոբալիզացիայի փուլում, որը տեղի ունեցավ 19-րդ դարում, և դա այսպես կոչված գագաթնակետն էր այն բանի, որ այսօր ավանդապես անվանում ենք իմպերիալիզմ։ Եվ Բալկանյան և կենտրոնական և արևմտյան և արևելյան Եվրոպայի երկրները
հանգեցին մոդեռնիզացիայի խնդրին։ Ես ուզում եմ ձեր ուշադրությունը սևեռել մեկ այլ տարածաշրջանի, որը գուցե ձեզ ավելի քիչ ծանոթ է, բայց մոտ է գտնվում Հարավային Կովկասին։ Դա Բալկաններն են եւ Ռումինիայի պես երկիրը, որը գտնվում է Բալկանների կենտրոնական Եվրոպայի եւ Արևելյան Եվրոպայի մեջտեղում եւ մենք ունենք ամենաերկար ցամաքային սահմանը Ուկրաինայի հետ, ինչպես նաեւ Մոլդովայի հետ, եւ մենք ըստ էության համարյա հարևան ենք Թուրքիայի հետ։ Եվ այդպիսով մենք այսպես ամփոփում ենք ԵՄ ՆԱՏՕ պատկերը, ունենալով այնտեղ Ռումինիան, Բուլղարիան, Թուրքիան, առաջին ՆԱՏՕ-ի անդամը մեր 3 երկրներից։ Եվ հետո արդեն հատում ենք ծովը եւ գնում ենք դեպի Վրաստան, Հայաստան եւ Ադրբեջան։ Որն է ընդհանուր կապը։ 1900-ականների սկզբում մի սերբ մարդաբան, ամերիկյան սերբ մարդաբան, անթրոպոլոգ, նկարագրել է Բալկանները ինչպես առաջին եւ վերջին Եվրոպան, եւ ես մտածեցի, որ այս բանաձևը առաջին եւ վերջին Եվրոպայի կարելի է մի քիչ մեծացնել եւ կիրառել նաեւ Կովկասի նկատմամբ, որովհետեւ այստեղ կա մտավոր քաղաքական եւ պատմական ինքնագիտակցությունը Հարավային Կովկասի որպես Եվրոպայի մի մասնիկ։ Եվ այս մարդաբանը, այս անթրոպոլոգը, նա ցիտում է ռումանացի մի սոցիոլոգի, որը հիշում է 1881 թվականի Հայաստանի վիճակը եւ նա վերլուծում է Հայաստանի վիճակը, համեմատականներ է կատարում Ռումինիայի հետ եւ այսպիսի մի հետեւություն է անում։ Կամ մենք մոդեռնիզացիա ենք վերապրում արևմտյան պատերնի համաձայն, կամ մենք կտապալվենք, ինչպես թափալվեցին հայկական թագավորություն։ Եվ սա մի դաս է, որը մենք քաղում ենք պատմություն։ Եվ ասեմ դες, որ այսօրվա համաժամանակյա տարբեր միտումները, մեծ երկրների մրցակցությունը, տարբեր տեսակի անկայունությունները դա միայն հաստատում են։ Եվս մեկ ռումինացի մշակույթի պատմաբան եւ հարավ արևմտյան Եվրոպայի առաջատար մասնագետներից մեկը, շատ հետազոտող էր Ռեզան Տոդորեսկուն, որը կյանքից հեռացավ մի 2 տարի առաջ, բայց ականավոր գործիչ էր։ Այո, մենք նրա հետ քննարկումներ ենք ունեցել, իմիջայլոց նա հիանալի ընտանիքի ներկայացուցիչ էր։ Տոդորեսկուն գրել է մի գիրք, որտեղ փորձել է ընդգծել մի քանի ստորգետնյա հոսքեր, որոնք ձևավորում են եւ սնուցում են Ռումինիայի ինքնությունը, եւ նա ասում էր, որ մենք մի մասով եվրոպացի ենք։ Ես կարծում եմ, որ այս պատեռնը կարելի է նաեւ տարածել Հարավային Կովկասի վրա։ Եվ այդ իմաստով պետք է նաև վերհիշեմ ևս մեկ կատեգորիա, որը կարևոր է, որպեսզի մենք կարողանանք կառուցել մեր մոտեցումների ընդհանուր, այսպես ասենք, կառույցը, հիմնվելով եվրոպական ինքնության եւ մեր ճակատագրի օրինաչափությունների վրա։ Այո, այսօր ՆԱՏՕ-ն ներկա է Սևծովյան տարածաշրջանում, բայց դա մեր պրոյեկտի նաև խնդիրն է։ Եվ այստեղ ես ուզում եմ ևս մեկ անգամ անդրադառնալ կենտրոնական Եվրոպային։ Եվ խոսել
ազգային պրոյեկտներից, որոնք 1848 թվականի հեղափոխությունից հետո ծագեցին։ Երեկ երեկոյան մենք քննարկում էինք գեներալ Պասկևիչին և Հունգարիայի հեղափոխությունը, խոսում էինք այն մասին, թե ինչպես տապալվեց 1848 թվականին Ռումինիայի հեղափոխությունը, երբ մենք գտնվում էինք Հաբսբուրգների տիրապետության տակ։ Ասեմ ձեզ, որ սա ևս մեկ շրջան էր, երբ Արևելյան Եվրոպայի արևմտականացումը մեծ խթան տվեց և ինչպես դա միշտ լինում է, այն վերադասավորեց մեծ տերությունների միջև բալանսը։ Այն ժամանակ ցարական կայսրություններ մի կողմից, Օսմանյան կայսրություններ մի կողմից և մյուս կողմից էլ մեծ արևմտյան գերտերություններն էին և ի վերջո դա անդրադարձավ Ղրիմի պատերազմի տեսքով։ Բայց ես դրա մասին չի ուզում ասել։ Ես ուզում եմ ասել, որ եղան այդ ժամանակաշրջանում ազգային շարժումներ Լեհաստանում, Չեխիայում, Սլովակիայում, Խորվաթիայում, Սերբիայում, այժմ այդ տարածքում ունեցան շարժումներ, որոնք հասունացան և հետո պորտքում տվեցին 1980-ականներին։ Այստեղ մենք արդեն խոսում ենք Այստեղ մենք խոսում ենք 1918 թվականի մասին և խոսում ենք այն մասին, թե ինչպես Հարավկովկասյան տարածաշրջանում առաջացան առաջին հանրապետությունները, ես չէ որ ձեզ պետք է պատմեմ Օրջոնիկիձեի արկածների մասին Հարավկովկասյան տարածաշրջանում, բայց եթե հիշենք այդ շրջանում Ուկրաինայի հանրապետությունը ձևավորվեց, հոկտեմբերյան հեղափոխությունը տեղի ունեցավ և մենք գիտենք ինչեր տեղի ունեցան և պրոֆեսոր Բայևը այսօրվա իրավիճակը շատ լավ ամփոփեց այդ անցյալի իրադարձությունների վրա հիմնվելով։ Իհարկե խելամիտ է դասեր քաղել պատմություններից և մեր խոսքում էլ ավելի լավ է խուսափել պատմությունից, բայց այս անգամ ես չեմ խուսափում պատմությունից, որովհետև դա թույլ է տալիս մեզ տեսնելու, որ մենք ավելի երկար գործընթացի մասն ենք և այդ երկար գործընթացը դեռ չի ավարտվել, դեռ վերջին ակտը այդ գործընթացի տեղի չի ունեցել։ Եթե դիտարկենք նման պատմական տեսանկյունից այսօրվա իրադարձությունները, ապա այն, ինչ այսօր թվում է մութ և անհույս իրավիճակ, որովհետև մենք իրոք վերապրում ենք դժվար մի պահ միջազգային հարաբերություններում և մենք այսօր ամենուր տեսնում ենք տարբեր դիլեմաներ և մտավախություններ ունենք մեր ապագայի մասին և մենք խոսում ենք ոչ միայն Ռուսաստանի կողմից Ուկրաինայի զավթման մասին, բայց մենք մտածում ենք այն հետևանքների մասին, որ դա կթողնի և Սև ծովի արևմուտքում ընկած երկրների համար և արևելքում ընկած երկրների մասով և այս իմաստով որոշ ՆԱՏՕ-ի անդամներ գտնվում են Ուկրաինայից հետո առաջնագծում։ Եթե գանք ներկա օրվան, ապա պետք է ևս մեկ կանգ առնենք և այդ կանգառը, այդ կարևոր կետը Սառը պատերազմի ավարտն է, որովհետև Սառը պատերազմի ավարտին Հայաստանը, Վրաստանը և Ադրբեջանը վերգտան, վերստեղծեցին իրենց անկախությունը, ինչպես նաև շատ այլ ԱՊՀ երկրներ, Ուկրաինան և այլ երկրներ, և նրանց համար սկսվեց իրենց զարգացման նոր շրջան և այսպես կոչված մոդեռնիզացիայի շրջան։ Այդ մոդեռնիզացիան հնարավոր չէ տարանջատել նրանից, ինչ պրոֆեսոր Իսկանդարյանը անվանում է արևմուտք, բայց եկեք այժմ սահմանենք, թե ինչ է արևմուտքը։
այստեղ մենք ավելի շատ կմոտենանք մեր պատկերացումներին։ Մենք երեք քննարկում էինք, որ նույնիսկ Հարավ-Կովկասյան հանրապետությունների սահմանումը որպես եվրոպական հանրապետություններ 1900-ականների սկզբից շատ լուրջ ձևով վիճարկվում էր քաղաքագիտության մեջ, որովհետև արդյոք կարելի է Հարավ-Կովկասյան հանրապետությունները համարել Եվրոպա։ Այստեղ այդ բանավեճը հիմնվում էր մի քանի հանրագիտարանային աղբյուրների վրա և որոշ հետազոտողներ ասում էին, որ Հարավ-Կովկասը ավելի պետք է դասվի Ասիային, բայց եթե այն դասենք Ասիային, ապա Եվրոպայի խորհրդի կարգավիճակը որտեղ Հայաստանը, Վրաստանը, Ադրբեջանը անդամակից էին։ Եթե Հարավ-Կովկասը դասվում է Ասիային, ապա ինչպես այն կարող է ԵՄ-ին Եվրոխորհրդի անդամ լինել և այսօր Հայաստանը հավակնում է ԵՄ-ին միանալու այդ երկար ճանապարհը։ Ամենը հնարավոր չի լինի, եթե մենք դասենք Հարավ-Կովկասը Ասիային։ Ձեզանից նրանք, ովքեր հետաքրքրված են պատմությամբ, պետք է իմանան, որ սա մի դիսկուրս է, որը հրապարակվել է Չիկագոյում, բրիտանական հանրագիտարանում և ֆրանսիական հանրագիտարանում էլ ներկա է այս դիսպուտը։ Դեվիդ Ատկինսոնը, բրիտանացի խորհրդարանական, լուծեց այդ վեճը և փոխարեն բրիտանական հանրագիտարանի, որը խմբագրվել էր Չիկագոյում, նա փորձեց մտորումներ կատարել սովետական աշխարհագրագետների հետ սովետական միության ձևավորման սկզբի մասով։ Դա կարող է թվալ ձեզ զվարճալի, բայց ասեմ ձեզ, որ զվարճալի ոչինչ չկա, որովհետև եթե այն ժամանակ դուք միանայիք Եվրոպայի խորհրդին և խորացնեիք ձեր հարաբերությունները ԵՄ-ի և ՆԱՏՕ-ի հետ, ապա ձեր հարաբերությունները կարող էին լրիվ ուրիշ արդյունքի գալ։ Մենք բոլորս մենք այսօր անցել ենք այս երկար գործընթացը և կարող ենք ինչ-որ գիծ քաշել և հասկանալ, որ որոշ ժամանակահատված անցավ։ Գերմանիայի վերամիավորումից, 1991 թվականից, Բերլինի պատի փլուզումից և խորհրդային համակարգի, խորհրդային միության փլուզումից։ Ինչ տեղի ունեցավ դրանից հետո ստեղծվեց դիլեմա, թե ինչ պետք է տեղի ունենա։ Սև ծովում Ռուսաստանի դաշնությունը ունեին այս սառեցված հակամարտությունների մի շղթա դեր Տրանսնիստրիայից սկսած Աբխազիա, Հարավային Օսետիա և Ռուսաստանի դաշնության հաշվի առնելով Ռուսաստանի դաշնության հարաբերությունները Ադրբեջանի հետ և դուք շատ ավելի լավ տեղյակ եք այդ հակամարտությունից, ավելի լավ քան ես, և դուք տեղյակ եք, թե ինչ բարդություններով են անցել երկու ազգերը այս երկարաժամկետ հակամարտության արդյունքում։ Կար այս խաշվող, այս զարգացող լարումը Սևծովյան տարածաշրջանում և կար թափանցիկություն, թե որն է լինելու հաջորդ քայլը, դրա հետ մեկտեղ Եվրամիությունը իր սեփական ներքին ընթացքների շրջանակներում հաջողացրեց Էսենում 93 թվականին սամիտի ժամանակ ձևակերպել խոշորացման պայմանները, թե ինչպես կարող է ընդլայնվել Եվրամիությունը և դա այն հասել է, ներառել է Բալտյան երկրները, Լեհաստանը
Չեխիա եւ եւս բրգամքամ ես պետք է նշեմ, որ այն ոչ միայն նոր պետություններ են միացել սովետական միության պլուսման արդյունքում, բայց նաեւ խաղաղ կերպով Չեխոսլովակիան ազատվել եւ նախկին Յուգոսլավիայում պատերազմ էր տեղի ունեցել, դա 90-ականների բացառությունը չէր, ինչպես ասաց Չեմբերլենը Մյունխենում 1998 թվականին, դա բերել է նոր Եվրոպայի ծննդին եւ այդ ծննդաբերությունը չափազանց բարձր էր, այն նորից տեղի ունեցել, բայց երբ այն ժամանակ երբ Բալկաններում ամեն ինչ եղավ, այդ ժամանակ ինչպես ասեմ երբ ստեղծվեցին նոր երկրներ Սլովենիան, Խորվաթիան, Սերբիան, Հյուսիսային Մակեդոնիայի Հանրապետությունը, Բոսնիան, Հերցեգովինան եւ հետո ավելի ուշ Կոսովոն, եւ ես կարծում եմ, որ օգտակար է ձեր տեսակետից այստեղ դիտարկել այն, ինչ տեղի ունեցել Եվրոպայի մեր մասում, որովհետև դա օգտակար ընդհանուր առմամբ ուսումնասիրել այդ ինչպես ազգակառուցող պետականություն ստեղծող հակամարտությունների կանխարգելման գործընթացները եւ հակամարտությունների լուծման, որովհետև դուք կարող եք տեսնել այն հորինվածքը, այն էթնիկական, ազգային, այն կրոնական, տարածաշրջանային, տարածքային խնդիրները մարդկանց խնդիրների վրա մարդիկ իրար կողք ապրել են շատ երկար ժամանակ, շատ ընդհանրություններ ունեն, ավելի շատ ընդհանրություններ, քան տարբերություններ, եւ դուք կարող եք տեսնել, թե ինչու տեղի ունեցավ այն, ինչ տեղի ունեցավ, եւ վերադառնալով պատմության այս բաղադրիչը մենք հասնում ենք ՆԱՏՕ-ի ընդլայնմանը։ ՆԱՏՕ-ի ընդլայնմանը իր առաջին փուլերին եւ դրանից հետո ավելացնում ենք 2008 թվականի սամիտը, երբ Ուկրաինան եւ Վրաստանը միասին փորձեցին ստանալ համակցության գործողությունների պլանը, որպեսզի հնարավորություն տան ՆԱՏՕ-ի ընդլայնմանը, եւ ես մասնակցել եմ այդ սամիտին, ինչ տեղի ունեցավ 2008 թվականի օգոստոսին Ռուսաստանի Դաշնությունը նեղուժել են Վրաստան, դրանք պրեկաստոկանգնել են մինչև Թբիլիսին հասնելը եւ այսօր դեռ մենք տեսնում ենք դրա արդյունքները եւ ինչպես ասաց մեր ուկրաինացի հարևանը, նրանք դա փորձ է դրա, թե ինչ պետք է տեղի ունենա 2014 թվականին եւ այստեղ մենք պետք է դիտարկենք Ուկրաինայում եւ Հարավային Կովկասում հեղափոխությունները, որոնք մենք հիշում ենք, դուք հիշում եք, որ կար մեծ Մայդանը 2003-2004 թվականին։ Եվ դրանից հետո կար արևելքի համագործակցության պահը, որը թողարկվել է Եվրամիության կողմից 2008 թվականից, Վրաստանի դեպքերից հետո, եւ այդ ժամանակ Ուկրաինան, Վրաստանը, Հայաստանը, Ադրբեջանը հրավիրված էին արևելյան գործընկերությանը միանալուն, որպես ասոցիատիվ պայմանագրի մասնակից, եւ դուք շատ լավ գիտեք ինչներ ունեցավ, դուք ունեցաք ձեր մեծ Մայդանը, ինչպես մեր ասեց Ռումինիայի մեր Հյուպատոս ասեց ինքը այստեղ ներկա էր, ինքը այդ ժամանակ մենք Կիևում էինք եւ ինքը ասեց, որ ուկրաինացի ազգի
շարժը դեպի Եվրոպա պետք էր կանգնեցվեր, փորձում էին կանգնեցնել ուկրաինական ազգաշարժումը դեպի Եվրոպա եւ Ռուսաստանի Դաշնության արձագանքը այդ չափազանց կարևոր քայլին, որին փորձում էր եւ պատրաստ էր դիմել Ուկրաինան, որպեսզի զարգացնի Եվրամիության հետ նրա հարաբերությունները, ինչու են կարևոր, որովհետեւ դա ուկրաինական հանրության բարեփոխումների հարցներ եւ թե ինչպես նրանք փորձում էին հաղթահարել մի համակարգ, որը դեռ բարեփոխված չէր եւ այդ բարդ ընթացքով անցնելիս այդ բանակցություններով անցնել նրանք ունեին շատ տարբեր ստանդարտներ, նրանք ասում էին դուք կանցնեք նույն ճանապարհով, եթե դուք միանաք Եվրամիությանը։ Այժմ դուք ունեք Մայդանից այն ինչը ուկրաինացիները պատվի հեղափոխություն ունեցակ ինչպես անվանում են այդ ռումբը 2022 թվականի փետրվար որը ձևափոխել է քարտերը տարածաշրջանում Ես ժամանցություն եմ նայում ինչքան ժամանակ է մնացել, քիչ է մնացել։ Ինչ եմ ես ուզում։ Ինչու եմ ես պատմում ձեզ այս պատմությունը։ Որովհետև ավարտելիս նախապես եզրակացություններին գալով իմ հոդվածում, որով ես ուզում եմ կիսվել ձեր հետ, այն ամփոփելով ես ուզում եմ պատկերացում ստեղծել ինչ է արել Եվրամիությունը այս տարածաշրջանի հետ հարաբերություններում ինչպիսին է այս տարածաշրջանում ՆԱՏՕ-ի ներկայությունը եւ որոնք ները հաջորդ փուլից սպասելիքները եւ ես կասեի, որ եթե մեր բացման թեզը ճիշտ է եւ երկարաժամկետ միտումը տարածաշրջանում չի կայանանալու եւ չի արտիականացվելու, այսինքն մենք հակնում ենք երկիր ծրագիր գաղափարին իմ ավելի երկար եզրակացությունը կլիներ այն, որ եթե դուք ուզում եք հասնել ձեր սեփական ազգային ծրագրի արդյունքներին, եթե ինչ-որ մեկ ուզում է պահպանել սևծովյան երկրների Եվրոպա մեծ միտումներին, ՆԱՏՕ անդամ երկրների ուժեղացման հետ զուգահեռ, ապա չափազանց կարևոր է, որ ապահովի Եվրոատլանտիկ համայնքի ռազմավարությունները։ Պարոն Բայևը կարծում եմ նշել է, որ հիմնական ուժերը ներկա չեն տարածաշրջանում։ Ես գալիս եմ իմ եզրակացությանը, որ ոչ միայն Եվրոատլանտիկ համայնք, այլ ամեն մեկ երկիրը, որը գիտակցում է, որ այն ունի դրույք Եվրոպայում պետք է ներդրվի այս տարածաշրջանում եւ երկիր առ երկիր ամեն մեկը ինքն իրանով ունեն կա նախապայման, որը ներառում է ոչ թե մեկ, այլ մի քանի սերունդ